Բարի երեկո բոլորին սիրելիներս, բարի գալուստ իմ խոհանոց, այսօր ձեզ հետ պատրաստելու ենք համեղ և գունագեղ աղցան, մատչելի, բոլորին հասանելի բաղադրիչներով, որը հեշտ է պատրաստվում և ստացվում է շատ ախորժելի։ Թավայի մեջ լցնում ենք բուսայուղը, թողնում ենք տաքանա, այնտեղ տապակում ենք խորանարդաձև կտրատած կարտոֆիլը, կրկին բուսայուղ ենք լցնում թավայի մեջ, տապակում ենք կիսալուսնաձև կտրատած բուլղարական պղպեղը, հետո տապակում ենք կիսալուսնաձև կտրատած սոխը, կրկին բուսայուղ ենք լցնում և թեթևակի տապակում ենք գազարը։ Տարայի մեջ լցնում ենք տապակած կարտոֆիլը, սոխը, բուլղարական պղպեղը, գազարը, մարինացված վարունգը, ոլորը, պատրաստում ենք սոուսը, թթվասերը, մայոնեզը, 1 ատամիկ սխտորը, սամիթը իրար հետ խառնում ենք, ավելացնում ենք բաղադրիչներին, համեմում ենք աղով, սև պղպեղով, այս բոլորը միմյանց հետ խառնում ենք և մատուցում ենք գեղեցիկ ամանի մեջ, այսպես հեշտ և արագ է պատրաստվում այն։ Սիրելիներս, եթե դուր եկավ բաղադրատոմսը, ապա հավանեք այն, կիսվեք ձեր կարծիքով մեկնաբանություններում, կիսվեք նաև ձեր ընկերների հետ։ Խնդրում եմ նաև բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի դիտեք համեղ տեսանյութեր և տարածեք իմ ալիքը այս հարթակում։